Բարի երեկո, դուք դիտում եք Ամեկնուսի IP Plus հաղորդումը։ Սկզբից օրվա ամփոփումը 120 վայրկյանում։ Հիմնադիր խորհրդարանը Ազատության հրապարակում հանրահավաք էր անցկացնում։ Ներկաները պահանջում էին ազատ արձակել 100-ամյակը առանց ռեժիմի շարժման անդամներին, որոնք անազատության մեջ են ապրիլի 7-ից։ Արևելյան գործընկերության Ռիգայի գագաթաժողովին ընդառաջ խորհրդանական լսումների ժամանակ ժառանգություն խմբակցության քարտուղար Թևան Պողոսյանը հույս է հայտնել, որ մայիսին կայանալիք Ռիգայի գագաթաժողովին կստորագրվի ԵՄ համագործակցության նոր պայմանագիր։ Եվրախորհրդարանի ընդունած ցեղասպանությունը դատապարտող բանաձևը կարևոր է, սակայն աննախադեպ չէ, համոզված է ազգային ժողովի պատգամավոր Ալեքսանդր Արզումանյանը։ Նա հիշեցնում է, որ ցեղասպանության փաստը ընդունող բանաձև կառույցը վաղուց է ընդունել, իսկ Թուրքիայի արձագանքը պատգամավորի համար ադեկվատ չէ։ Ցավոք սրտի, Թուրքիան Թուրգուտոզալից հետո որևէ նախագահ կամ վարչապետ, որը ունենար տեսլական Թուրքիայի ապագայի վերաբերյալ, չի ունեցել և այս մարդու արտահայտությունները մեկ-մեկ նույնիսկ զարման են առաջացնում։ Թուրքիան հենց այնպես չի առաջարկում բացել արխիվները։ Ըստ միջազգային իրավունքի փորձագետ Վլադիմիր Վարդանյանի, նա փորձում է կասեցնել հայոց ցեղասպանության դատապարտման հետագա գործընթացը, պատճառաբանելով, թե պատմաբանները աշխատում են արխիվներում։ Շատ նման է նրան, որպեսզի տեղափոխվի խնդիրը իրավական դաշտից պատմական դաշտ կամ պատմական իրողությունների դաշտ, և հետագայում մի 2-3 տարի հետո սկսեն խոսել այն մասին, որ դե գիտեք պատմական փաստերը չպետք են դառնան քաղաքական քննարկման առարկա եւ այլն։ Նաիրիտ գործարանի նախկին աշխատակիցները կառավարությանը կոչ են անում վերջապես լուծում տալ իրենց խնդրին։ Փետրվարից աշխատանքից ազատված 1700 աշխատակիցները պահանջում են մինչև 2 տարվա աշխատավարձի և վերջնահաշվարկի մարում։ Մեր բողոքը ներկայացնում են, բայց ոչ մեկը, ոչ մի դրական խաբեության պատասխան դրական չեն տալիս։ Կրեմլում չեն բացառում Ռուսաստանի և Ֆրանսիայի նախագահներ Վլադիմիր Պուտինի և Ֆրանսուա Օլանդի հանդիպումը Երևանում։ Պուտինի և Օլանդի Երևանում գտնվելը համընկնում է, նրանք այնտեղ են լինելու միաժամանակ։ Այդ իսկ պատճառով բացառել նրանց շփումները հայկական կողմի պատրաստած ծրագրի լուսանցքում չի կարելի, այսօր լրագրողներին ասել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Արևելյան գործընկերության Ռիգայի գագաթաժողովին ընդառաջ թեմայով լսումների ժամանակ ՀԱԿ խմբակցության ղեկավար Լևոն Զորաբյանը առաջարկ է ներկայացրել Եվրամիության ներկայացուցիչներին։ Ըստ նրա, Հայաստանում գրեթե բոլոր հեռուստաընկերությունները կենտրոնացած են իշխանությունների ձեռքում, և ՀԱԿ-ը չունի իր կարծիքը տարածելու հնարավորություն։ Լևոն Զորաբյանի խոսքով, եթե ԵՄ-ն օգնի Հայաստանում բացել գոնե մեկ հեռուստաընկերություն, որտեղ բոլոր քաղաքական ուժերը հնարավորություն կունենան իրենց ասելիքը տարածել, դա կլինի ժողովրդավարության խոշոր հաղթանակ։ Ազգային անվտանգության պետական վարչության պետի նախկին տեղակալ Գուրգեն Եղեզարյանը պնդում է, որ հայոց ցեղասպանության կազմակերպիչները թուրքեր չեն եղել։ Երիտ թուրքերից և ոչ մեկը էթնիկ թուրք չէր, նրանք հավատափող հրյաներ էին, մեր իրականությունը դա թաքցնում է, պետք է վերհանենք պատմական ճշմարտությունը, նշել է Գուրգեն Եղիազարյանը։ Օրվա լրահոսը։ Ժիրար Սեֆիլյանն իր շարժումով լուրջ հարված հասցրեց ցեղասպանության 100-ամյակի միջազգայնացմանը։ Եթե այդ ոչ տրամաբանական հոտը քաղաքական դաշտ չմտներ, ոչ թե կունենայինք 3-4 նախագաների այցեր, այլ կունենայինք 15 այցեր։ Ամբողջ աշխարհն է այս օրերին նայում Հայաստանին, ինչ քաղաքական ցնցումների ժամանակն է, զարմանում է Գալուս Սահակյանը և նկատում, որ առանձնապես իրենք սարսափած չեն։ Դու իտալացում չես կարող բացատրել, որ Ժիրար Սեֆիլյանը այդքան չէ, որ կարողանա։ Մինչդեռ ինչ բացառիկ ժամանակներ են հայկական դիվանագիտության համար, Եվրախորհրդարանը ճանաչեց ցեղասպանությունը, ՊԱՊ-ը խոսեց այդ մասին։ Թուրքական դիվանագիտությունը այսօր կարծեք թե այսպես հոգևարքի մեջ է մտել։ Գալուս Սահակյանն ունի այն հարցի պատասխանը, թե ինչու Գերմանիան ընդունեց հրյաների ցեղասպանությունը, իսկ Թուրքիան հայերին չի ընդունում։ Թուրքիան դեռևս ոչ թե միայն Օսմանական տրամաբանությամբ, այլ բարբարոսությամբ հայտնի մի կեցություն ունի։ Միշտեր, երբ թուրքերն ու ադրբեջանցիները Հայաստան են գալիս, մենք հայերս նրանց չենք էլ նկատում, որովհետև նրանց մեջ թշնամիներ չենք տեսնում։ Մենք դասական ժողովուրդ ենք, արմատական ժողովուրդ ենք։ Պարոն Սահակյանը չի շտապում արևմտյան Հայաստանը հրճակել Հայաստանի մաս, միևնույն է, դրանք մեր հողերն են, պարզապես պետք է զորեղ լինենք այդ հողերին տեր լինելու համար։ Հիմա մենք եկել ենք այդ
ճամփաբաժնի մեջ զորեղ ենք, թե զորեղ չենք։ Անդրադառնալով Օբամայի ապրիլ 24-յան ուղերձում ցեղասպանություն բարի օգտագործմանը, պարոն Սահակյանը նկատեց, որ ոգեշնչող կլիներ։ Բայց Օբամայի ցեղասպանություն բարի օգտագործելով խնդիրը չի լուծում, մենք դեռ պայքարի ճանապարհ ունենք։ Թուրքիան պիտի ընդունի։ Իդեպ ցեղասպանության մասին Պապի հայտարարությունը Գալուս Սահակյանն անդրադարձավ այլ կողմից, նա կաթոլիկ աշխարհն է ներկայացնում, որին դավանող մի շարք պետությունների ղեկավարներ չեն ընդունել հայերի ցեղասպանությունը։ Ստացվում է, որ իշխանությունները չեն ընդունում, բայց ժողովուրդը ընդունել է։ Հայազգային կոնգրեսի պատգամավոր Արամ Մանուկյանի վրա հարձակում կատարած Արշակ Սվազյանը ընդունում է իր մեղքը։ Ստորագրության ազատության մեջ գտնվող Ամբաստանյանը դատական առաջին նիստում միջնորդեց արագացված դատաքննություն կատարել։ Դատավարության մյուս մասնակիցները առարկեցին միջնորդության դեմ։ Մասնակիցների ներդաշնակության ընթացքում համարում են, որ ակնհայտ է դառնա, որ Արաբկիր և Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Լևոն Ավետիսյանը մերժեց արագացված դատաքննություն անցկացնելու միջնորդությունը։ Դատական նիստի ժամանակ դժոխ կողմը նաև բացարք հայտնեց դատախազ Գագիկ Մարկարյանին։ Դժոխ կողմը բազմաթիվ անգամ հայտարարել է, որ սա քաղաքական հաշվեվարձ է, սա կազմակերպված բնույթ կերպով անցկացվում է։ Իսկ մանդուն հնչել են կոնկրետ անուններ։ Փոստրաժ ընդհանրի երևակայության արդյունք են և որևէ կապչուն ունեցի իրականության։ Դատավորը այս միջնորդությունն էլ մերժեց։ Գործով դատական նիստը հետաձգվեց մինչև մայիսի 13-ը։ Ամբաստանյան Արշակ Սվազյանը թեև ընդունում է իր մեղքը, սակայն չի զղջում արածի համար։ Երկու անգամ տարբեր հոդվածներով դատապարտվածը հայտարարում է, որ պատրաստ է ապտակել բոլոր նրանց, ովքեր Սերժ Սարգսյանի հասցեին վատ կարտահայտվել։ Որտեղ ինքը իմ գերագույն հրամատարն է։ Ազգային ժողովի պատգամավոր Արամ Մանուկյանը համոզված է, որ ծեցի պատվիրատուն չի բացահայտվելու և մեղադրյալը գործում է ըստ իշխանության սցենարի։ Ինքը մենակ է, ոչ մի կազմակերպված բան չկա, ոչ մի աջակցող չի ունեցել և շատ արագ ինքը իր տուգանքի չափը ընդունում է, տուգանքի իհարկե ուրիշ է կմուծի, պատվիրողը կմուծի և գործը փակվում է։ Հիշեցնենք, որ Արամ Մանուկյանը հարձակման էր ենթարկվել դեկտեմբերի 11-ի երեկոյան իր տան մոտ։ Արշակ Սվազյանը մեղադրվում է դիտավորության առողջությանը թեթև վնասվածք պատճառելու մեջ, որի պատճառչափը տուգանքն է կամ առավելագույնը երկամսյա կալանքը։ Եթե չլիներ հոկտեմբերի 27-ը, մենք այսօր կապրեինք այլ Հայաստանում, Կարեն Դեմիրճյանը երազում էր բարգավաճ ու բարեկեցիկ երկրի մասին, ու եթե չլիներ ահաբեկչությունը, նա կարող էր հասնել իր երազանքին։ Այդ մարդասպանները մեկ նպատակ էին լուծում՝ քանդել այն հակակիշերների համակարգը, որ գոյություն ուներ Հայաստանում, որը թույլ չէր տալիս զբաղվել թալանով։ Այսօր 20-րդ դարի հայ ամենազդեցիկ քաղաքական գործիչներից մեկի Կարեն Դեմիրճյանի ծննդյան օրն է։ Շիրիմին ծաղիկներ դնելու ու հարգանքի տուրք մատուցելու համար այսօր Կոմիտասի անվան պանթեոնում էին նրա ընտանիքի անդամները, հարազատները, քաղաքական գործիչներ և պարզապես քաղաքացիներ։ Նրա այրին Ռիմա Դեմիրճյանը այսօր կրկին հիշում է ամուսնու խոսքերը. «Ժողովրդին խաբել չի կարելի» ու վստահեցնում, «Մինչև կյանքի վերջ երթման նման պահեց իր խոսքը», իսկ Հայաստանի այսօրվա վիճակի հետ նա չէր համակերպվում։ Այսպիսի բևեռացում և այսպիսի չքավորություն տեղի չէր ունենա երևի, հելի կլիներ, դա անխուսափելի է, բայց երևի ոչ այսչափ։ Պանթեոնում հավաքվածները համոզված են, որ հոկտեմբերի 27-ի ոչրագործության բոլոր մեղավորները կպատժվեն իշխանափոխությունից հետո։ Ես կարծում եմ, որ եւ անցյալի իշխանությունը, եւ ներկայիս իշխանությունները սերտորեն կապված են այդ իրադարձությունների հետ, բայց ոչ մի իշխանություն հավերժ չի եւ ժողովուրդն էլ համբերությամբ կսպասի այն պահին, երբ կբացահայտվի այդ ոչրագործությունը։ Կարեն Դեմիրճյանը այսօր կդառնար 83 տարեկան։ Հայաստանում մշակվել են նոր դիզայնով ու նոր հնարավորություններով լուսակիր։ Փորձնական նմուշը տեղադրվել է Երևանի խաչմերուկներից մեկում, որը չնկատել չի լինի։ Ըստ նախագծի բացի արտաքին տարբերությունից այն ունի նաև տեխնիկական առավելություններ։ Ի տարբերություն գործող լուսակիրների նորը լուսավորման կառավարման 3 աստիճան ունի։ Նախքին լուսացույցները օժտված են ընդամենը 1 աստիճան լուսավորությունով, այսինքն լուսավորությունը այնտեղ չի փոփոխվում։ Մեր հայտնագործած լուսացույցներում կախված լուսավորությունների արտաքին լուսավորությունից այն փոփոխվում է։ Լուսակիրը ունի այնպիսի ավտոմատ համակարգ, որը անսարքության առաջին նշանի դեպքում ահազանգում է։ Ցանկացած լուսային դիոդի անսարքության դեպքում ավտոմատ ստանում ենք ազդանշան, որը թույլ է տալիս մեզ կանխել խցանումները և անմիջապես
փոխարինել այն նորով։ Լուսակիրների արտադրությունը ենթադրում է Հայաստանում նոր աշխատատեղերի ստեղծում, քանի որ նախնական դիզայնից սկսած մինչև լուսակրի վերջնական պատրաստում կատարվում է հայ մասնագետների ձեռքով։ Ընկերությունը լուսակիրները փոփոխելու իր առաջարկը ներկայացրել է ոստիկանություն։ Ինչպես նարեկ, ինչպես ներվուն Հոմերա։ Լինել պարզապես փարիզաբնակ հայ աններելի է օպերային երգիչ Ադամ Բարոյի ծննդով գյումրեցի Մուրադ Ամիրխանյանի համար, ով 12 տարեկանում Սպիտակի ավերից երկրաշարժի ականատես է եղավ ու կորցրեց ընտանիքի անդամներին։ Երաժշտական այդ մտածումը ինձ համար շատ կարևոր է, որ արտասահմանյան գոհարների կողքին լինեին մեր գոհարները։ 100 համերգ Հայաստանի համար։ Հայոց ցեղասպանության անմեղ զոհերի 100 հիշատակի երեկո։ Ադամ Բարոյի այս նախաձեռնության հերթական համերգային ծրագիրը կկայանա ապրիլի 25-ին Փարիզի Հանրահայտ Գավո համերգասրահում։ Այլազգի երգչուհիները հայերենով կկատարեն Կոմիտասի կռունկն ու գարունան, իսկ դերասանուհի և արձակագիր Անահիտ Թոփչյանը ֆրանսերենով կհնչեցնի Պարյու Սևակի անլռելի զանգակատունը։ Առաջին անգամ ֆրանսերենով կհնչի Մայր Արաքսի ափերով երգը Ադամ Բարոյի կատարմամբ։ Իսկ ինքնատիպ այս համերգի ավարտին բոլոր մասնակիցները կերգեն Հովհաննես Թումանյանի խոսքերով գրված Ալեքսանդր Հարությունյանի հայրենիքից հետ ստեղծագործ ծությունը դիպասը։ Երբ տեսա հնարավորություն կա 5 օր բացակայել, շտապեցի գալ ու 100 կարմիր մեխակներ դնել Ցիտեռնակաբերդի մեր հուշահամալիրում, խոնարվել։ Այսօր Ցիտեռնակաբերդի հուշահամալիրում Ադամ Բարոյի կատարմամբ Մանուկ Հարությունյանի նորաստեղծման ջութ լարային նվագարանի նվագակցությամբ կհնչի Կաչինի Ավե Մարիան և Կոմիտասի Տեր Ողորմյան։ Այսօր բացվել է տաղանդավոր իրավաբան գիտությունների դոկտոր Վլադիմիր Նազարյանին հուշատակ տակը։ Պետական սահմանադրական իրավունքի մասնագետներ Հայաստանում շատ չեն, իսկ նրանք, ովքեր կան, անվերապահորեն ընդունում են Վլադիմիր Նազարյանի հեղինակությունը։ Ինչպես է Վլադիմիր Նազարյանը, կամ ինչպես նրան շատերն են անվանում Ռուբենիչը, մնացել մեր հիշողության մեջ։ Օրվա գլխավոր թեման։ Ինքն իրենով քայլող պատմություն։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանի այս խոսքերը վերաբերում են 1988-ից 90 թվականներին ՀԽՍՀ դատախազ Հայաստանի 1995 թվականի սահմանադրության հեղինակ Վլադիմիր Նազարյանին։ Ապրեց, մոմի պես աննկատ հալվեց, բայց իրենից հետո թողեց լույսի պայծառ մի ճանապարհ։ Արդարադատության նախարարի նախաձեռնությամբ այն շենքում, որտեղ կյանքի վերջին տարիներին ապրել է անվանի իրավաբանը, տեղի ունեցավ հուշատախտակի բացման արարողությունը։ 70-ամյա Վլադիմիր Նազարյանը ինքնասպան եղավ 2002 թվականին, թողնելով երկտող. «Իմ մահվան համար որևէ մեկին չմեղադրեք»։ Նրա հարևանը, որի հետ սիրում էր նարդի խաղալ, հիշում է դեպքի նախորդ օրը, երբ Վլադիմիր Նազարյանը խնդրել էր տանել գյուղ։ «Չգիտեմ ինչ եղավ, չհամաձայնվեցի, չստացեց որ տանի, առավոտ իմացա, որ ինքն էլ չկա»։ Բայց ինձ ասել, ուրեմն գիտեր ինչա կատարվելու իրայ։ Տխուր պատմությունը։ Բարձրաստիճան պաշտոնյաները յուրովի են հիշում Վլադիմիր Նազարյանին։ Եթե ինքը տեսնում էր ինտելեկտ, սկսում էր հարգել։ Մարդիկ շարունակում են իրենց մասնագիտական ճշմարտությունը չափել ու կշռել նազարյանական ճշմարտությամբ։ Այսօրվա ամբողջ իրավաբանական համայնքը երկրում անպայմանորեն միշտ պարոն Նազարյանի խոսքերը եւ մտքերը մեջ բերելու է որպես դասականի։ Վլադիմիր Նազարյանը գրել է ոչ միայն Երրորդ Հանրապետության, այլև Սովետական Հայաստանի սահմանադրությունները, ինչպես նաև մասնակցել Բրեժնևյան սահմանադրության ստեղծմանը։ Արդարադատության նախարարը վստահ է, Վլադիմիր Նազարյանը կողմ կլիներ Սերժ Սարգսյանի նախաձեռնած սահմանադրական բարեփոխումներին։ Պարոն Նազարյանը ուներ մտքի այնպիսի ճկունություն, որ նրա համար որևէ գաղափար, որևէ միտք, որևէ իդեա, որը կարող է քննարկման առարկա դառնալ, չէր կարող միանգամից մերժվել։ Միջդեռ Վլադիմիր Նազարյանն իր հարցազրույցներից մեկում ասել էր. «Ես սիրում եմ կայունություն. Ինչ թվում է այդ բաները, այդ տրադիցիան աստված չան իմ մոտ ձևավորվի, որ յուրաքանչյուր նախագահ, ես չեմ կարծում, որ կձևավորի, կարամել ես էլ իմ սահմանադրությունն եմ բերում»։ 2001 թվականին, երբ Ռոբերտ Քոչարյանի նախաձեռնությամբ սկսվեց սահմանադրական փոփոխությունների գործընթացը, Վլադիմիր Նազարյանը իր որդոմունքը չէր թաքցնում որոշ կետերի վերաբերյալ։ «Գրել ենք այդ սահմանադրությունը, չէ՞, դատակ օրենսդիր, գործադիր և դատական իշխանությունների տարաջարդման սկզբում»։ Որտեղ գրած, որ դատական իշխանությունը առընթեր է, ենթակա է գործադիր իշխանությանը։ Չհասկացա, եթե նորից վերադառնալու ենք 37 թիվը, այդ 5 տարի ես ինքնաթիռների մեջ 243 ժամ ինչի՞ քաշկալի, գնում այդ
Հոլանդիա, Ֆրանսիա, ես իմ Ամերիկա, այդ գիտնականների հետ նստում, գլուխ ծեծում, թե ոնց ենք ստեղծելու այդ օրենքները, որ հետո բերենք էս անեին։ Իրավաբանը նկատի ուներ այն դեպքերը, երբ նրա գործընկերները, պատգամավորները, քաղաքական գործիչները առաջարկում էին օրենքում հաշվի առնել բոլոր տեսակի ֆանտաստիկ դեպքերը, երբ իրավունքի օբյեկտները պիտի դրսևորեին անտրամաբանական կամ անկանխատեսելի վարք։ Ցավոք, Հայաստանում հատկապես պետական մարմինները հաճախ դրսևորում են հենց այդպիսի վարք։ Վլադիմիր Նազարյանը գործուն մասնակցություն է ցուցաբերել սահմանադրության տարբեր նախագծերի ստեղծմանը, այդ թվում 95 թվականին ընդունված գործող սահմանադրության։ Ասում են, որ այդ սահմանադրության չփոփոխված տարբերակը թագավորական իրավասություններ էր տալիս նախագահին։ Ինձ թվում է, խնդիրը սահմանադրությունը չէ, այլ զսպման և հավասարակշռման մեխանիզմները, որոնք պետք է լինեն ոչ թե թղթի վրա, այլ իրական կյանքում։ Սուլթանի իրավասություններ կարելի է ունենալ նաև խորհրդարանական համակարգի դեպքում։ Որպես վար անհատականություն Վլադիմիր Նազարյանը կարողանում էր իր վրա սևեռել հասարակական ուշադրությունը։ Դա մի կողմից վատ է, երբ այս կամ այն օրենքը կապվում են մեկ մարդու, մեկ անձի հետ, սակայն մյուս կողմից բարձրացնում է այդ անձի պատասխանատվությունը և պահանջում է նրանից պրոֆեսիոնալիզմի բարձրագույն մակարդակ, մակարդակ, որին հասել էր Վլադիմիր Նազարյանը։ Ամեկ լուսի զրուցակիցն է տնտեսագիտության դոկտոր Վարդան Բոստանջանը։ Պարոն Բոստանջան, ինչ առիթներով եք դուք համագործակցել և շփվել Վլադիմիր Նազարյանի հետ։ Մենք աշխատել ենք ազգային ժողովում, Նազարյանը իրավագիտական ծառայության ղեկավարն էր, ես տնտեսագիտական, և այդ կտրվածքով ունեցել ենք այս շատ մոտիկ հարաբերություններ ու շփումներ։ Եվ ինչպես էր նա համագործակցում, ինչպես էր նա աշխատում։ Դեմ ընդհանուր առմամբ Նազարյանը այդպես սորական մարդ չէր, իր ինտելեկտով, իր մտածողությամբ, ընկալումներով և արժեքային համակարգով, և բնականաբար աշխատանքը որպես այդպիսին նրա համար շատ գերակա ինստիտուտ էր։ Եվ ասում եմ, մեր համատեղ գործնեության ընթացքում ես ականատես եմ եղել ընդհանրապես սահմանադրության ամբողջ մշակմանը, քաղաքացիական օրենսգրքի, որը շատ կարևոր է, փաստորեն տնտեսական շրջանառության սահմանադրությունն է համարում, դեռևս հին Հռոմից սկսած, առաջին անգամ փաստորեն Հայաստանի Հանրապետությունում, իդեմս Նազարյանի կատարվեց այս գործը, քաղաքական կուսակցությունների մասին օրենքը և բազմաթիվ այլ աշխատանքներ։ Այդ ասում եք սահմանադրություն, նա համահեղինակն է կամ հեղինակներից մեկն է, գլխավոր հեղինակներից մեկն է 95 թվականին ընդունված սահմանադրության, որը զուտ շատ խիստ նախագահական է։ Արդյոք մենք Նազարյանի հետ միասին մեր երկիրը ճիշտ ակոսի մեջ դրեցինք այդ սահմանադրությամբ։ Գիտեք, ես մտածում եմ, որ ըստ էության պաստորեն միջև 95 թվականի սահմանադրությունը, որ մենք ընդունեցինք, Նազարյանի ղեկավարությամբ մենք երկիր թերթի մեջ հանդիպում էինք, տեսել ենք դաշնակցության համար գրված սահմանադրությունը, որը ըստ էության որպես երևական կարևորագույն փաստաթուղթ չափազանց գոնե ես գնահատում էի բարձր։ Դրանից անմիջապես հետո տեղի ունեցավ արդեն նոր սահմանադրության մշակումը և ընդունումը հուլիսի 5-ին, 95 թվականի։ Իհարկե, այստեղ պետք է ասել, որ հեղինակները ոչ միայն Նազարյաններ, այլ Եգորյան Էդիկը, Լևոն Տեր-Պերեսյանը, Բաբկեն Արարքսյանը և մնացած մի քանի հոգի մասնակցեցին, բայց ընդհանուր առմամբ այդպես հիմնական մագիստրալ աշխատանքները իրականացվեցին Նազարյանի կողմից, և եթե ուզում ենք մենք դրա դրական և բացական կողմերի մասին խոսել, ես ուզում եմ գոնե այդ առումով այդպես բարձրաձայնումներ չունենալ, որտեվ հասկանում եմ, որ գրեթե 10 տարի նոր անկախ երկրի կտրվածքով ըստ էության այդ գործող սահմանադրությունը այդպես չունեցավ խոցելի կողմեր։ Պարոն Բոստանջան, Ռուբենիչի ամենասիրած արտահայտություններից մեկն էր խելագարության կանխավարկածը, չէ՞։ Այո։ Մենք հիմա առաջնորդվում ենք այդ կանխավարկածով, հա՞ ցավոք սրտի։ Դե մենք առաջնորդվում ենք, այո, այդ կանխավարկածով, անկախ այն հանգամանքից, որ այդ կանխավարկածը որպես այդպիսին ըստ էության մեր բազմաթիվ խոցելի պահերի հիմք ու առիթ է դառնում։
ըստ էության պաստորեն մենք պետք է կարողանանք, այո, այդ կանխավարկածը այդպես այնպիսի մոտեցում չունենանք, ինչպիսի մոտեցում կա հիմա մեր իրականությունում։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցներ՝ տնտեսագիտության դոկտոր Վարդան Բոստանջանը։ 2007 թվականի ապրիլի 17-ին Հայաստանի արտգործնախարար Վարդան Օսկանյանը Վիեննայում ԵԱՀԿ-ի մշտական խորհրդի նիստում հայտարարել է, որ Ղարաբաղյան հակամարտության կողմերը երբեք այսքան մոտ չեն եղել հարցի լուծմանը։ Էլ ինչ իրադարձություններ են տեղի ունեցել ապրիլի 17-ին անկախ Հայաստանի պատմության ընթացքում։ Նյութեր Ամեկլուսի արխիվից։ ին ապրիլի 17-ին վերաբացվեց Նորավանքի Սուրբ Աստվածածին եկեղեցին, որն անձամբ ոցեց Գարեգին առաջին կաթողիկոսը։ Վեհապարը վերջին անգամ էր մասնակցում հրապարակային միջոցառման, նրան ուղեկցում էր Գարեգին արքեպիսկոպոս Ներսիսյանը, որն էլ հետո դարձավ հայ առաքելական եկեղեցու հաջորդ կաթողիկոսը։ Նույն օրը պետական համալսարանի ռեկտոր Ռադիկ Մարտիրոսյանը հավաքել էր համալսարանի ուսանողությանը, ասելու, որ ինքը վերադարձել է Թուրքիայից։ Անկարայի միջին արևելքի համալսարանում ռեկտորին հիացրել է, որ դասավանդումն ընթանում է ոչ թե թուրքերենով, այլ անգլերեն։ Իր այցը Թուրքիա ռեկտորը համարում է հայ-թուրքական երկխոսության առաջին քայլ։ Հայ կոմերիտականները ամերիկյան ագրեսիայի ենթարկված ձև ժողովրդի կողքին են։ 1999-ի այսօրը նրանք Երևանի փողոցներում բարձրացրել են նախագահ Քլինտոնի խրտվիլակը և սպառնում են այրել այն։ Զոհասեղանը ամերիկյան դեսպանատան տարածքն էր, որտեղ նրանց սպասում էին քաղաքացիական հագուստով անհայտ անձինք։ Հենց նրանք էլ թռցրեցին Քլինտոնի խրտվիլակն ու փախան։ Կան մեր մեջ տղաներ, որոնք կորած են դոլարով, կորցրել են իրենց պատիվը որպես հայ ներկայացուցիչ, ինքը զինվորական ուսադիրների տեր, հակնված գրաժդանսկի խաբեբայությամբ զբաղված։ Հայաստանցի լրագրողները պահանջում են ազատ արձակել 10-րդ նահանգ թերթի լրագրող Վահրամ Աղաջանյանին, որը ձերբակալվել է Լեռնային Ղարաբաղում։ 2000 թվականի ապրիլի 17-ին նրանք հավաքվել են Արցախի ներկայացուցչության առջև։ Հայաստանցի լրագրողներն Արցախի իշխանություններին սպառնում են տպագրել ռուսական և ուկրաինական լրատվամիջոցներում Արցախի վարչապետ Անուշավան Դանիելյանի մասին սկանդալային հրապարակումները։ Նույն օրը միասնություն դաշինքն անհանգստացած է, որ նախագահի աշխատակազմի նախկին ղեկավար Ալեքսան Հարությունյանի խափանման միջոցը փոխվում է։ Դաշինքի ղեկավար Անդրանիկ Մարքարյանը զարմանում է, բայց կալանքի փաստերը չեն փոխվել։ Այդ նույն բազայի վրա դատարանում է որոշում է կայացնում, ասենք 4 ամիս հետո հակառակ որոշում է կայացնում։ Պարուհի Հարիկյանի ավատարիմ զինակից Արամ Հարությունյանը լքում է իր առաջնորդին և ԱԻՄ կուսակցությունը։ 2000 թվականի այսօրը նա հայտարարում է, որ ստեղծում է նոր կուսակցություն՝ ազգային համաձայնությունը, ժամանակն է համաձայնվել միմյանց հետ։ 2000 թվականի այսօրվանից Կարեն Դեմիրճյանի անունով են կոչվելու Երևանի մարզամերգային համալիրը, Երևանի մետրոպոլիտենը և գլխավոր պողոտան։ Այդ օրը հավաքվածները հոկտեմբերի 27-ին զոհված պետական գորշին համեմատեցին Արքիմեդի և Ալեքսանդր Մակեդոնացու հետ։ Երևանի քաղաքապետ Երկրապահ Ալբերտ Բազեյանը հիշում է, որ Դեմիրճյանը քաղաքականություն վերադարձավ ժողովրդի պահանջով։ 2001-ի ապրիլի 17-ին ազգային ժողովը քննարկում է ապօրինի հանրահավաքներ և երթեր կազմակերպելու համար նախատեսված պատժաչափերը։ Ըստ այդ օրենքի, եթե ապօրինի հանրահավաքի ժամանակ մարդ է զոհվում, կազմակերպիչը դատապարտվում է 3-ից 10 տարվա ազատազրկման։ Եթե կազմակերպիչը չի դադարեցնում միջոցառումը, շարունակում է միջոցառումը, և դրա հետևանքով դրանից հետո, երբ նրան դիմել են, ասել են դադարեցրու, վրա են հասնում ծանր հետևանքները, այդ դեպքում ևս նա ենթակա է քրեական պատասխանատվության։ Ստացում է, որ եթե մեկը սրտի նոպայով մահացավ, կազմակերպիչին դրա համար կարող են պատասխանատվության ենթարկել։ Նույն օրը Վազգեն Սարգսյանի մայրը Գրետա Սարգսյանը դժգոհ է, որ հասարակությունն առանձնապես հետաքրքրված չէ հոկտեմբերի 27-ի դատավարությամբ, այն անցնում է կիսադատարկ դահլիճում, իսկ Նայիրի Հունանյանն էլ շատ խնամված է։ Իր տեսքից չի զգացվում, որ ինքը խոշտանգված է, որտեղ ինքը հզոր պաշտպաններ ուներ, Պարուհի Հարիկյանի նման պաշտպան, որ եկան մտնում էր և իրեն ասում էր՝ «Մի վախեցի, ամեն ինչ լավ կլինի»։ Օրինաց երկիրը չի կարող չլինել նոր ազգային ժողովում, դա ֆանտաստիկայի ժանրից է։ 2007-ի խորհրդարանական ընտրություններից առաջ ապրիլի 17-ին հայտարարում է Արթուր Բաղդասարյանը։ Այս մարդու կարծիքով 5% շեմն անցնելն ընդհանրապես խնդիր չէ իրենց համար։ Խնդիրն այն է, որ անճշտություններ կան ցուցակներում, շենքեր կան, որոնք ընդհանրապես գոյություն չունեն, բայց ընտրացուցակներում այնտեղ ապրողների անուններ կան, նկատում է ՕԵԿ ղեկավարը։ 2012-ի ապրիլի 17-ին խորհրդարանական հաջորդ ընտրություններից առաջ անձնագրերի և վիզաների վարչության պետը վստահեցնում է, որ ընտրությունների ժամանակ անձնագրերի պակաս չի լինի։ Մինչ այդ խոսվում էր, որ անձնագրերի սղությունը բացատրվում է ընտրությունների առիթով շրջանառության մեջ մտած մի քանի հազար կեղծ անձնագրերի առկայությամբ։ Սղությունը պատրաստված է ոչ թե դրանից, որ կեղծ անձնագրեր են տպագրվում,
այլ ուղղակի աննախադեպ պատճել է անձնագրերի պահանջարկը։ Իսկապես մեր պաշտոնյաները երբեմն այնպիսի բաներ են ասում, որ այլ կերպ կան հումոր, դա հնարավոր չէ ընկալել։ Չգիտես ինչու մարդիկ երբեմն հումորը չեն հասկանում։ Դիտեք նաև մեր վերջին խոսքը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մենք կհանդիպենք երկու շաբթի օրը։Ничего! Смейтесь! Вам же весело, леди и джентльмены! У вас же нет никаких забот! Ну что же вы не смеетесь? Ха-ха-ха-ха-ха-ха!